Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արագածոտնի մարզային քնչական վարչությունում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ 2022 թվականի ապրիլի 17-ին Երևան Գյումրի ավտոճանապարհի 75-րդ կիլոմետրի հատվածում տեղի ունեցած Մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարի դեպքի արդիվ. Նախնական տվյալներով հիշյալ վայրում միմյանց են բախվել ՎԱԶ-2106, ՎԱԶ-2115 և Մերսեդես մակնիշի ավտոմեքենաները, որի հետևանքով ՎԱԶ-2106 ավտոմեքենայի վարորդը մահացել է, իսկ 6 անձի պատճառվել են տարբեր մարմնական վնասվածքներ։ Կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։